Եթերում լուրերի թողարկումն է, ես Մերի Դանիելյանն եմ, բարի օր։ Սկսենք մի ողբերգական լուրով։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում 40-ամյա ծննդկանի մահ է արձանագրվել։ Առողջապահության նախարարությունից հայտնել են, որ ծննդաբերության ընթացքում դիտվել է հղիի վիճակի կտրուկ վատթարացում, գիտակցության կորուստ։ Կատարվել է շտապ կեսարյան հատում, ծննդկանին տեղափոխել են 3-րդ մակարդակի վերակենդանացման բաժանմունք։ Ցավոք նրա կյանքը փրկել չի հաջողվել։ Նորածնի առողջական վիճակը գնահատվում է կայուն ծանր, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Ադրբեջանի տարածքով Հայաստան է ուղարկվել ռուսական պարարտանյութերի հերթական խմբաքանակը։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ մեր երկիր է ուղարկվել 4 վագոն պարարտանյութ 271 տոննա և 1 վագոն հնդկաձավար 68 տոննա։ Գնացքը Վրաստանով կհասնի Հայաստան։ Ավելի վաղ Ադրբեջանի տարածքով Հայաստան էր ուղարկվել ավելի քան 23,000 տոննա հացահատիկ և ավելի քան 700 տոննա պարարտանյութ։ Արցախի ազգային ժողովի խմբակցությունները դատապարտելի և պառակտի չեն համարում Նիկոլ Փաշինյանի հնչեցրած արտահայտությունները Արցախից բռնի տեղահանված հայրենակիցների վերաբերյալ։ Արցախի պատգամավորները հիշեցրել են, որ խոսքը հազարավոր մարդկանց մասին է, որոնք զրկվել են իրենց հայրենիքից գոյաբանական սպառնալիքի պայմաններում և բռնի տեղահանման ճանապարհով։ Նրանց խոսքով Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը սակարկման առարկա չէ։ Արցախի ազգային ժողովը պահանջում է անհապաղ դադարեցնել նման հայտարարությունների տարածումն ու ձեռնպահ մնալ հասարակությունը պառակտող հռետորաբանությունից։ Թուրքիայի անվտանգության ուժերը ձերբակալել են 64 մարդու, որոնց կասկածում են Էրդողանի Ախոյան արդեն հանգուցյալ կրոնական քարոզիչ Ֆեթուլահ Գյուլենի կազմակերպության հետ կապ ունենալու մեջ, որը երկրում ճանաչվել է որպես ահաբեկչական կառույց։ Ըստ Թուրքիայի ներքին գործերի նախարարության ձերբակալվածները կապ են պահպանել շարժման ենթադրյալ առաջնորդների հետ, ֆինանսավորել են դրա հետ կապված բարեգործական հիմնադրամները և տարածել իրենց քարոզչությունը սոցիալական ցանցերի միջոցով։ Ավելին, կասկածյալներից մի քանիսը փորձել են լքել երկիրը։ Ձերբակալվածներից 41-ը արդեն կալանավորվել են, 4-ը ենթարկվել են դատական վերանայման, իսկ մնացած կասկածյալների նկատմամբ դատավարությունը շարունակվում է։ Թուրքիայի իշխանությունները Գյուլենի կազմակերպությանը մեղադրում են մոտ 10 տարի առաջ 2016-ին տեղի ունեցած հեղաշրջման փորձին մասնակցելու համար։ Թուրքիայում հեղաշրջումից հետո ձերբակալվել է ավելի քան 80,000 մարդ, իսկ մոտ 150,000 պետական ծառայողներ, այդ թվում զինվորականներ, ազատվել են աշխատանքից։ Վերադառնանք Հայաստան, որտեղ կիբերմարտահրավերի հերթական ալիքն է բարձրացել։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, որ եթե ձեզ զանգահարեն և որևէ բջջային օպերատորի անունից առաջարկեն ծրագիր ներբեռնել բջջային հեռախոսի մեջ, իբրև թե կապի որակը բարելավելու նպատակով, չվստահեք։ Ոստիկանությունից հայտնում են, որ հանցագործներն այդ եղանակով փորձում են հասանելիություն ստանալ ձեր բանկային հաշիվներին, իսկ դրանից հետո նրանք կարող են հափշտակել ձեր ֆինանսական միջոցները։ Համացանցում մի տեսանյութ է տարածվել, որտեղ երևում է, թե ինչպես են մի խումբ հայեր ազգային տարազով հայկական ավանդական պարեր պարում Փարիզում, հենց Էյֆելյան աշտարակի ֆոնին։ Սա ևս մեկ օրինակ է, թե ինչպես է հայկական մշակույթը ապրում, ծաղկում և միավորում սերունդներին աշխարհի որ ծայրում էլ լինի։ Տեսանյութը արագ դարձել է վիրուսային, հավաքելով տասնյակ հազարավոր լայքեր, կիսումներ և դրական արձագանքներ։ Վերջում մեկ լուր մարզաշխարհից Հայաստանի ազգային հավաքականի ավագ Էդուարդ Սպերցյանը աներևակայելի արդյունքի է հասել Կրասնոդարում։ Նա Ռուսաստանի Պրեմիեր լիգայի ընթացիկ մրցաշրջանի 22 հանդիպումներում արդեն 25 արդյունավետ գործողության հեղինակ է դարձել։ Սպերցյանին ընդամենը 2 միավոր է պակասում, որ մեկ մրցաշրջանի կտրվածքով կրկնի Կրասնոդարի բացարձակ ռեկորդը, որի հեղինակը ակումբի նախկին ֆուտբոլիստ Ֆյոդոր Սմոլովն է։ Նա 2015-16 մրցաշրջանում գրանցել է 27 արդյունավետ գործողություն։ Այսքանը կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։